Առաջարկում եմ ծանոթանալ օրվա լրացուցիչ գլխավոր թեմաներին, սա Էպիկենտրոնի հիմնական թողարկումն է, բարի երեկո։ Հացաբերդում ու հին թաղերում ադրբեջանական ագրեսիան նոյեմբերի 9-ի հայտարարության տրամաբանությունից դուրս։ Ըստ Փաշինյանի գործին շատ բարձր մակարդակի պաշտոնյաներ են առնչվում։ Նախորդի ծեծ կրտուքը խորհրդարանական քննարկումների առանցքում ընդդիմությունը միջադեպը լավ պլանավորած ու ուղղորդված է որակում։ Լարված իրավիճակ Բաղրամյան պողոտայում անհետ կորածների հարազատները փակել են փողոցն ու պահանջել հանդիպում Ալեն Սիմոնյանի հետ։ Զգայուն հարցերը չշահարկելու կոչ, Հայաստանի օմբուսմանն ու իրավապաշտպանները հայտարարություն են տարածել։ Գերությունից վերադարձածների սկանդալային ցուցմունքների հետքերով կալանավորված փոխգնդապետի փաստաբանը Էպիկենտրոնի հետ զրույցում ուշագրավ բանրամասներ է հրապարակել։ Հայաստանի փոխվարչապետի արձագանքը Ալիևի հայտարարությանը, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին ելույթը Հայաստանի իշխանության համար անակնկալ է եղել։ Ծեծուջարդ Թուրքիայի խորհրդարանում իշխանական ուժին հունից հանել է անդիմադիր պատգամավորի հարցը չարաշահումների ու յուրացումների վերաբերյալ։ Սպառնալիք ու նոր երաշխիքներ Պուտին-Բայդեն տեսակամուրջի ընթացքում, ինչպես է Կիևը գնահատել բանակցությունները։ Գերմանիան նոր կանցլեր ունի, Օլաֆ Շոլցը երդվեց։ Եվ Աբովյանում թիմ ընտրությունների ձայների վերահաշվարկն անցել է լարված պայմաններում։ Պարզվում է Արցախի խծաբերդ ու հին թաղեր համայնքների կորստի հանգամանքները պետական գաղտնիք են։ Խորհրդարանի հետ հարց պատասխանի ժամանակ վարչապետն ասել է, որ այս գործին շատ բարձր մակարդակի պաշտոնյաներ են առնչվում։ Կա հարուցված գործ, սակայն առանցքային մեղադրյալներից մեկը ազատության մեջ է։ Արցախի այս համայնքների ուղղությամբ ադրբեջանական ագրեսիայի հետևանքով գերեվարվել էր 62 զինվոր, նրանց մեծ մասը ռուս խաղապահների ջանքերով վերադարձել է։ Մյուսների վերադարձի դիմաց վարչապետը դարձյալ վերահաստատել է պատրաստակամությունը իր որդուն Բաքվին հանձնելու վերաբերյալ։ Ադրբեջանի հետ գաղտի պայմանավորվածությունների մասով մեղադրանքները Փաշինյանը համարել է անհեթեթ ու ընդգծել. Սյունիքով անցնող ճանապարհը պետք է լինի Հայաստանի սուվերենության ներքո։ Մենք բանավոր պայմանավորվածություններ չենք իրագործել։ Դուք ինքներդ եք հայտարարել դրա մասին։ Փաշինյանն անհեթեթ է համարում պնդումները, թե գաղտնի պայմանավորվածություններով Հայաստանը զիջումների է գնում։ Զորքերը հետ քաշելու հրամանները, սահմանագից չափահովելով դրանք դանելու, ամբողջ ճանապարհահատված շնամուն հանձնելը եւ բազմաթիվ այդպիսի այլ դրսևորումներ։ Վարչապետի նախընտրական հայտարարությունն ուժի մեջ է։ Հիմա էլ պատրաստ է որդուն հանձնել Ադրբեջանին այնտեղ պահվող գերիների դիմաց։ Վերահաստատում է իր մտածումը։ Գերեվարման յուրաքանչյուր դեպք պետք է առանձին ուսումնասիրվի։ Ինչ իմ ասած բոլոր ամեն ինչը ուժի մեջ է, եւ մենք հայտարարել ենք, հայտարարում ենք, որ ամեն օր աշխատանք է արվում գերիների վերադարձի համար։ Բայց դա չի նշանակում, որ վերադարձան հետաքննություն չի արվելու։ Իհարկե արվելու է, արվել է, արվում է եւ արվելու է։ Ինչն է տարօրինակ իմ ասածների մեջ։ Աննա Մկրտչյանի հարցը միջանցքի մասին է։ Նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության 9-րդ կետով տրանսպորտային հաղորդակցության հսկողությունը վերապահվում է Ռուսաստանին։ Հայաստանի պետության հաշվին տրամադրվում է ճանապարհ, այդ ճանապարհի նկատմամբ վերահսկողություն է իրականացնելու 3-րդ պետության անվտանգային ծառայությունը։ Սա ինչ է, եթե ոչ միջանցք։ Դուք ուզում եք ստանաք պատասխան, մենք միջանցքի վերաբերյալ պայմանավորվածություն ունենք, թե դուք ուզում եք, որ մենք միջանցքի վերաբերյալ պայմանավորվածություն ունենանք։ Սյունիքով անցնող ճանապարհը պետք է լինի Հայաստանի սուվերենության ներքո, այլ կարծիք Փաշինյանի համար չկա։ Իսկ ինչ կլինի, եթե Ադրբեջանի ղեկավարը սպառնա պատերազմով, հետաքրքրվում է Ղազինյանը։ Դուք գիտակցելով լրջությունը, գիտակցելով պահի կարևորությունը եւ անվտանգային նշանակությունը, պատրաստ կլինեք հրաժարվել ձեր պաշտոնից, հետաձգելու կամ թույլ չտալու պատերազմը։ Ուզում եմ իմանամ, թե դուք ով եք եւ ում եք ներկայացնում ես դահլիճում, երբ որ խոսում եք ադրբեջանական տերմինաբանությամբ։ Ինչո՞ւ խծաբերդ ու հին թաղեր գյուղերի վերադարձն առ այսօր չի դառնում օրակարգային հարց, հետաքրքրվում է Տիգրան Աբրահամյանը։ Վարչապետն ասում է, կա հարուցված քրեական գործ, որի առանցքային մեղադրյալներից մեկը չի կանանավորվել, քանի որ դատարանները մերժել են միջնորդությունները, մնացած մանրամասները պետական գաղտնիք են։ Կառավարությունը ընդունում է, որ ադրբեջանական քայլերը տեղ են ունեցել նոյեմբերի 9-ի այդ Երակոմ հայտարարությունից դուրս,
որպես քայլ։ Թե օրինակ դուք համարում եք, որ դա տեղավորվում էր նոյեմբերինի հայտարարության շրջանակներում։ Եթե մենք համարենք, որ այդ իրավիճակը նոյեմբերինի հայտարարությանը համապատասխանում է, իմ նշած հերոս նահատակները այդ դիրքերում կանգնած չէին դեռ։ Փաշինյանը նաև նշում է, հիմա եւս պատրաստ է հանդիպել ընդդիմադիրների հետ քննարկելու անվտանգության այս սպառնալիքները, որոնց մասին բացեիբաց խոսելը նպատակահարմար չէ։ Էրմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։ Առավոտից լարված վիճակ էր խորհրդարանում, բյուջեի նախագիծն ու օրակարգի մյուս հարցերը մղվել են երկրորդ պլան։ Միջանցքներում ու նիստերի դահլիճում երեկված էս կրտուքի թեմաներ։ Հայաստան խմբակցության պատգամավոր Սեյրան Օհանյանը հայտարարել է, որ այդ հարցով սպասում են իշխանության արձագանքին։ Ինչ է տեղի ունեցել նախորդային խորհրդարանում, ինչու են վիճել, հետո արդեն բռունցքներին ազատություն տվել քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավորներն ու Հայաստան խմբակցության պատգամավորների օգնականները։ Ընդդիմություն իշխանություն միմյանց են մեղադրում պատմում իմացածի ու ականջին հասածի մասին։ Ազգային ժողովի նիստում թեման բացում է Սեյրան Օհանյանը։ Նրա խոսքով ծեծ կրտուքը նախաձեռնել են իշխող ուժի պատգամավորները։ Փորձել են երեք հոգու հետ հաշիվ պարզել եւ այդ ամենատմարտի ճղճիմ ձևով հրավիրել են սեղանի շուրջ զրուցելու եւ մի քանի տասնյակ մարդկանցով հարձակվել։ Օհանյանը կարծում է, որ պատգամավորների մասնակցությամբ ծեծ կրթուկը ծրագրավորված էր եւ այլ շենքից հրահանգավորված։ Եթե իշխող ուժը ուզում է խուլիգանապետություն կառուցել, ապա ճիշտ ճանապարհին են։ Ընդդիմության մեղադրանքները իշխանական պատգամավորները հերքում են։ Որևէ տեղից հրահանգավորված չի եղել։ Հակոբյանը կարճ է ձևակերպում երեկվա հայտարարությունը։ Որքանով հիշում եմ, անունը Գերասիմ, ինքը մեղավոր չի։ Մեղավոր են իր շեֆերը, իր քաղաքական հայրերը իրեն այստեղ բերելու համար, որովհետև ես ունեմ տեղեկություն, որ նա անցնում է Արատ Միրզանի դեմ մահափորձ կատարելու մեջ քրեական գործով։ Գերասիմ Վարդանյանի դեմ հարուցված քրեական գործերը կեղծ են, ասում է Արծվիկ Մինասյանը։ Նրանք փորձում են Գերասիմ Վարդանյանից իբր ստեղծել հանցավոր տարի կերպար։ Այնուհետև իր տեսածն է ներկայացնում Սիսա Գաբրելյանը, թեև նախապես նշում է մանրամասներին չի տիրապետում։ Ծեծ կրտուկին ներկա չի եղել, հետո է միջամտել։ Մոտեցել եմ, մի տղա էր, որի հետ քաշքշուկ էր, ընդհանրապես իրան գրկել եմ եւ տարել եմ, ուղեկցել եմ հենց այն դուռը, որտեղ որ դուք էիք, ասել եմ եղբայր, այստեղով շուտ գնա։ Պարզվում է, միջադեպից առաջ միջանցքում դաշնակցական երիտասարդների հետ խոսակցություն է եղել, սակայն դա ըստ պատգամավորի չէր կարող ծեծ կրտուքի պատճառ դառնալ։ Ես իրենց անձավիմ ձեռքս մեկնել եմ, ջանով ջիգարով ասել եմ՝ «Տղեկ ջան, գնացեք, ոչ մի խնդիր չկա»։ Ռուբեն Ռուբինյանը հերքում է լուրերը, որ ծեծ կրտուքը եղել է իր աշխատասենյակում։ Ես իմ աշխատասենյակում նստած հանգիստ միայնակ կարդացել եմ լուր, թե ինչպես է իմ աշխատասենյակում ծեծ կրտուկ տեղի ունենում։ Ազգային ժողովի փոխնախագահը նաև խոսեց իր վերադասի գերիներին վերաբերող հայտարարության մասին։ Նրա խոսքով թեման շատ նուրբ է, պետք է քիչ շոշափել։ Այդուհանդերձ ծինծառայողները պետք է իմանան, որ գերի ընկնելը լավ բան չէ, դա չի օգնում, որպեսզի մեր սահմանները պաշտպանված լինեն։ Ես կարծում եմ, որ գերիներին պետք է ոչ հերոսացնել, ոչ նսեմացնել նրանց արժանապատվությունը։ Գորիս Կապան ճանապարհի մասին Ռուբինյանի խոսքով հնդրահարույց հատվածը ոչ մի քարտեզով խորհրդային Հայաստանի տարածքում չի գտնվել։ Երբ որ ասում եմ, որտեղից գիտեք, որ օրինակ Գորիս Կապան ճանապարհի մի 21 կիլոմետրանոց հատվածի որոշ հատվածներ չեն գտնվում Հայաստանի Հանրապետության տարածքում, ես ասում եմ, գիտեմ նույն տեղից, որտեղից որ գիտեմ, որ Սևլուջի եւ Վերին Շորժայի հատվածներում օրինակ ադրբեջանցիները որտեղից Իսկ ազգային ժողովի նիստում Հայաստան խմբակցությունը գերիների հարցով լսումներ անցկացնելու առաջարկ է արել։ Առաջարկել են այն կազմակերպել կառավարության հետ հարցու պատասխանից հետո։ Նիկոլ Փաշինյանի, Սուրեն Պապիկյանի, Արարատ Միրզոյանի ու գերիների անհետ կորածների ծնող հարազատների մասնակցությամբ։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Իրավիճակը լարված էր նաև խորհրդարանի շենքից դուրս։ Գերիների ու անհետ կորածների հարազատները առավոտից վերսկսել էին բողոքի ակցիան։ Պահանջում էին, որ Ալեն Սիմոնյանը գա և պատասխանատու գերիներին դասալիկ անվանելու համար։ Օրվա երկրորդ կեսին ակցիայի մասնակիցները տեղափոխվել են Բաղրամյան պողոտա ու որոշ ժամանակ փակ պահել փողոցի երթևեկելի հատվածը։ Խորհրդարանից ցուցարարն էին ասել են, որ Ալեն Սիմոնյանը պատրաստ է ընդունել ակցիայի մասնակիցներից երկուսին։ Այդ ընթացքում քաշքշուկ է սկսվել քաղաքացիների և ոստիկանների միջև։ Իրապահներին ի վերջո հաջողվել է վերականգնել երթևեկությունը, բերման է ենթարկվել մոտ 1 տասնյակ անձ։ Այո,
Զգայուն հարցերը քաղաքական կամ այլ նպատակներով շահարկելուց զերծ մնալու կոչ են արել ՄԻՊ-ն ու իրավապաշտպանները։ Արման Թաթոյանը, Միեդում հայ գերիների շահերի պաշտպան իրավապաշտպան Սիրանուշ Սահակյանն ու Միեդում հայ գերիների շահերի պաշտպան Արտակ Զեյնալյանը նաև անթույլատրելի են համարել առանց անձի համաձայնության նրա մասնավոր հարաբերությունները երկխոսությունը տեսաձայնագրելն ու տարածելը։ Այնուհետև նշել են, որ բարձր պաշտոն զբաղեցնող անձինք պարտավոր են տարանջատել փաստահավաք աշխատանքը և հանցակցությունը։ Բարձրաստիճան պաշտոնյաների կողմից մասնագիտական զեկույցների վերաբերյալ իրականությանը չհամապատասխանող հայտարարությունները կամ դրանց տրված որակումները խոչընդոտներ են առաջացնում իրավապաշտպան գործունեության համար։ Ի պատասխան Ալեն Սիմոնյանի խոսնակը հայտարարել է, որ ազգային ժողովի նախագահը երբեք կասկածի տակ չի դրել օմբուդսմանի և իրավապաշտպանների արտահերթ հրապարակային զեկույցը։ Գերությունից վերադարձած զինծառայողների նախաքննական ցուցմունքները չհրապարակելու կոչ էլ գլխավոր դատախազությունն է արել։ Դատախազի խորհրդականը հիշեցրել է, որ օրենքով նախաքննության տվյալները ենթակային հրապարակման միայն վարույթը իրականացնող մարմնի թույլտվությամբ։ Փաստաբան Վահան Հովանիսյանը այսօր ցուցանցում հրապարակել էր գերությունից վերադարձած տասնյակից ավելի անձան ցուցմունքներ, համաձայն որոնց Շիրակի մարզի 62 զինվորներ ամբողջությամբ սպառազինված վիճակում առանց որևէ փամփուշտ կրակելու կամովին գերի են հանձնվել 4-ից 7 ադրբեջանցի զինծառայողների։ Հովանիսյանը, որը հին թաղեր և խծաբեր գյուղերի հանձման գործով կալանավորված փոխգնդապետ Արսեն Ղազարյանի պաշտպանն է, Էպիկենտրոնին ասել է, որ վարույթը իրականացնող մարմինը իրեն չի արգելել հրապարակել զինծառայողների նախաքննական ցուցմունքները։ Ինչ արգելել է նախաքննական նյութերը հրապարակել, միայն իմ հրապարակումից հետո։ Մինչ այդ նախազգուշացված չեմ եղել, մինչ այդ բազմաթիվ հրապարակումներ են կատարվել, մամլոասուլիս ենք տվել, հանրային հարթակում բազմիցս քննարկել ենք այս գործը, որևէ արգելափակում չի եղել, որևէ, չգիտեմ, խոչընդոտ չի եղել, և միայն երբ մենք մի զերծ ենք մնում ցուցմունքների այդ հատվածները հրապարակելուց, և ստիպված հրապարակեցինք, միայն դրանից հետո որոշեցին արգելք սահմանել մեր նկատմամբ, դե մենք էլ արգելքը կպահենք։ Ալեն Սիմոնյանը իր հրապարակային հայտարարությամբ նշելով, որ գերիների նկատմամբ իրականացում են կամ իրականացվի քրեական հետապնդում, յուրաքանչյուր դեպքը կհետաքննվի և իրավական գնահատական կտրվի, ես ի պատասխան Ալեն Սիմոնյանի այդ հայտարարության երեք գրառում կատարեցի, որ իրականությանը չի համապատասխանում պաշտոնատար անձի նման հայտարարությունը, քանի որ շուրջ 1 տարի գերիների նկատմամբ որևէ հետապնդում չի իրականացվում, ավելին, ընդհանրապես քրեաիրավական գնահատական տրված չարակներ, ավելին, այդ անձին դեռևս մինչև հիմա ուժողներ են։ Դրանից հետո որոշ անձինք, եւ պաշտոնատար, եւ ոչ պաշտոնատար, կասկածներ հայտնեցին, որ իրականում գերիները կարող են գերի հանձնվել 4-ից 7 ադրբեջանցու, ինչի մասին ես երեք ասել էի, կասկածներ հայտնեցին, եւ ի փառատումն այդ կասկածները ես այսօր ստիպված կատարեցի այդ հրապարակումը։ Հաղագայի նախորդի վճռով Ադրբեջանը ստիպված կլինի ապահովել հայ ռազմագերիների անվտանգությունը, նաև իր վերահսկողության տակ անցած մշակութային արժեքների պահպանությունը։ Բարձրագույն դատարանի որոշումները Ադրբեջանը չկատարել չի համարձակվի, դրանց կատարումը վերահսկվելու է անմիջապես դատարանի կողմից։ Այսուհանդերձ վճիռների մասով հայկական կողմի ակնկալիքները ավելին էին, պահանջներից երկուսը, որոնք չեն բավարարվել, ըստ իրավապաշտպանների չափազանց կարևոր էին։ Չնայած Հաղագայի դատարանի որոշման կարևորությանը, այն Հայաստանի համար ամբողջությամբ գոհացնող չէ։ ՄԱԿ-ի արդարադատության ատյանը չի բավարարել հայկական կողմի երկու կարևոր պահանջ՝ գերիների անհապաղ ազատ արձակում և Բաքվի ռազմավարի պուրակի ամբողջական փակում։ Մի բան հստակ է, որ այս երկու հարցերը ուղղակի կապվածություն չունեն խտրականության բոլոր ձևերի կանխարգելման կոնվենցիայի հետ, և դրանք անուղղակի կերպով են հիմնավորվում։ Ըստ էության մասնագիտական թիմը փորձել է շատ ավելի առաջ նայել և ավելի մեծ խնդիրներ դնել, քան ինքնին կոնվենցիան է, և դատարանը իրավական և նաև քաղաքական պատճառները փորձել է ավելի զուսպ և սահմանափակ դիրքերից հանդես գալ։ Միջազգային դատարանը գերիների վերաբերյալ կայացրել է այնպիսի որոշում, ինչպիսին եվրոպական դատարանի որոշումն էր՝ ապահովել գերիների անվտանգությունն ու պաշտպանությունը։ Եվ քանի որ Հաղագայի դատարանի ակտն ավելի ազդեցիկ է, ապա Բաքվում պահվող տղաների անվտանգության երաշխիքն ավելի է ուժեղանում։
Ադրբեջանը այնքան էլ լավ չի համագործակցել եվրոպական դատարանի հետ եւ արդեն իսկ վարկանիշային խնդիրներ ունի Եվրոպայի խորհրդի շրջանակներում, եթե եվրոպական դատարանին միանում է նաեւ մեկ այլ ավելի հեղինակավոր դատականացյան, մենք սրանով ավելի վատարացնում ենք Ադրբեջանի դրությունը։ Դատարանն ամբողջությամբ արտավորեցրել է նաև իր հսկողության տակ անցած տարածքների հայկական մշակութային ժառանգությունը պահպանել այն տեսքով, ինչ կա։ Իրավապաշտպան Սիրանուշ Սահակյանը պնդում է, Բաքուն չի կարող այս որոշումը չկատարել։ Այս բոլոր իրավական որոշումները ենթակա են կատարման, և դրանց չկատարումը առաջ է բերում իրավաքաղաքական բացական հետևանքներ պետության համար։ Ադրբեջանը պարտավոր է նաև հետևողական լինել ռասիստական քարոշության բացառման հարցում, նույն պահանջը դրվել է նաև Հայաստանի առաջ։ Իրավապաշտպանի խոսքով այս կեղծ հավասարումը զուտ դատարանի արդարադատ լինելով է պայմանավորված և կա տարբերակված մոտեցում։ Ադրբեջանում ռասիստական քաղաքականությունը իրականացվում է պետական մակարդակով, որտեղ ներգրաված են բարձրաստիճան պետական քաղաքական գործիչներ։ Ինչ վերաբերվում է Հայաստանին, դատարանը չի գտել ապացույցներ, որ պետական քաղաքականություն վարվում է ադրբեջանցիների նկատմամբ։ Հայաստանն ապացույցներ էր ներկայացրել ադրբեջանի կողմից հայ ռազմագերիների եւ այլ պահվող անձանց նկատմամբ ռասայական դրդապատճառներով սպանությունների եւ խոշտանգումների քաղաքականությամբ վերաբերյալ։ Դատարանի վճռին անդրադարձել է նաեւ արտաքին գործերի նախարարությունը։ Այս որոշումն ըստ Երևանի վերահաստատում է գերիների եւ այլ պահվող անձանց ադրբեջանի վերահսկողության տակ անցած Արցախի տարածքներում վտանգված հայկական պատմամշակութային ժառանգության, Բաքվից հնչող հայատյաց հռետորաբանության վերաբերյալ լեգիտիմությունը։ Այդա Կարապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Իսկ Ադրբեջանը շարունակում է սադրանքները, այդ երկրի ստորաբաժանումները այսօր տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակել են սահմանի հարավարևմտյան ուղությամբ տեղակայված զորամասի ջրատար մեքենայի ուղությամբ։ Պաշտպանության նախարարությունը հաղորդում է, որ տուժածներ չկան։ Միսկի խմբի համանախագահ երկրների արտգործնախարարները աջակցություն են հայտնել իրենց հովանու ներքո Հայաստանի և Ադրբեջանի միջև ուղիղ երկխոսության վերականգմանը։ Էնթոնի Բլինքենը, Սերգեյ Լավրովը և Ժան Իվ Լեդրիանը նշել են, որ պետք է շարունակել սեպտեմբերին Նյու-Յորքում և նոյեմբերին Փարիզում կայացած հանդիպումներով սկսած երկխոսությունը արտգործնախարարների, ինչպես նաև շփումները բարձր ղեկավարության մակարդակով նպաստելու տարածաշրջանում տևական և կայուն խաղաղությանը։ Համանախագահ երկրները կոչ են անում զերծ մնալ ռազմատենչ հրետորաբանությունից և սադրիչ գործողություններից ու ամբողջությամբ կյանքի կոչել 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ ստանձնած և 2021 թվականի նոյեմբերի 26-ի հայտարարությամբ վերահաստատած հանձնառությունները։ Միջնորդները խրախուսում են կողմերին ընդունել համանախագահներին տարածաշրջանում որքան հնարավոր է շուտ թույլ տալ նրանց առաջին ձեռքից տեղում գնահատել իրավիճակը։ Այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ Ադրբեջանի նախագահի վերջին հայտարարությունը Հայաստանի իշխանությունների համար անակնկալ է եղել։ 10-ին տված հարցազրույցում փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը նշել է, որ աշխատանքային խմբի բոլոր նիստերը մինչև հիմա անցել են կառուցողական երկխոսության ձևաչափով, եղել է փոխմբռնում, որ ճանապարհների ինքնիշխանությունը պատկանելու է այն երկրներին, որոնց տարածքով դրանք անցնելու են, և այդ ճանապարհները իրենց հերթին լինելու են այն երկրի իրավասության ներքո, որտեղով դրանք անցնելու են։ Մենք հետևում ենք երեք երկրի ղեկավարների Սոչիի հայտարարությանը, ըստ որի պայմանավորվել ենք քայլեր ձեռնարկել հայ-ադրբեջանական սահմանին կայունության և անվտանգության մակարդակը բարձրացնելու և հանձնաժողով ստեղծելու ուղղությամբ։ Պաշտոնական Բաքվի վերջին հայտարարությունը մեզ համար անսպասելի էր։ Ենթադրվում էր, որ առաջիկա օրերին մենք կշարունակենք աշխատանքային խմբի աշխատանքը։ Հուսով եմ, որ իրավիճակը կվերադառնա կառուցողական հուն։ Աշխատանքային խմբի բոլոր հանդիպումները մինչ այժմ անցել են կառուցողական երկխոսության ձևաչափով։ Աբովյանում թիմընտրությունների ձայների վերահաշվարկն անցել է լարված պայմաններում։ Իշխանական ուժի ներկայացուցիչները սպառնալիքներ են հնչեցրել։ Ինչ դասը բանից հորիզոն բանից։ Հիմա դասը ոստիկանների կանը։ Եթե քեզ ատրված ուրեմն արդար բարի։ Շատ բարձր ռիսկայինից բարձր ռիսկայնության գոտի։ Կովիդով պայմանավորված մեր երկրի դիրքերը բարելավվում են։ Եվ տեղումներ հանրապետության գրեթե ամբողջ տարածքում։ Ինչ եղանակ սպասել Երևանում։ Աբովյանում կայացած թիմ ընտրությունների քվեաթերթիկների վերահաշվարկը այսօր դադարեցվել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչների պատճառով։ Նրանք աղմուկ են բարձրացրել սպառնացել հանձնաժողովի անդամներին ու տեղում նկարահանող իրականացնող Էպիկենտրոնի թիմին։ Փակ վիճակում նայեք։
Աբովյան խոշորացված համայնքում 41 ընտրատեղամասից 25-ի արդյունքները կասկածի տակ էր արել ու կենտրոնական ընտրական հանձնաժողով վերահաշվարկի համար դիմել էր քաղաքացիական պայմանագիրը։ Երկրորդ օրն է բացվում են կնիքված պարկերն ու քվեարկության ընդհանուր պատկերը գրեթե չի փոխվում։ Այսօր վերահաշվարկը շարունակվել է, սակայն 12 ընտրատեղամասի քվեաթերթիկները հաշվելուց հետո աշխատանքները դադարեցվեցին։ Օրվա մեծ մասն անցնում էր խաղաղ աշխատանքային պայմաններում, մինչև քաղաքապետարանի ընտրատարածքային հանձնաժողովի սենյակ մտան Աբովյան համայնքի ղեկավարի քաղաքացիական պայմանագրի թեկնածու Պավել Ցուգունյանի նախընտրական շտաբի պետը վստահված անձինք։ Նրանք աղմուկ են բարձրացնում, սպառնում ու հայտարարում, որ վերահաշվարկ անող հանձնաժողովը կողմնակալ է։ Ինչպես հետո պարզվեց, նրանցից մեկը շրջակա միջավայրի նախարար Ռոմանոս Պետրոսյանի եղբայրն է, մյուսը Պավել Ցուգունյանի նախընտրական շտաբի պետ Ավետ Կոնջորյանը։ Վերջինը հանձնաժողովի նախագահին թևանցուկ դուրս է հրավիրում ու ասում. «Հեսա շեֆդ քեզ կզանգի»։ Բարոն Մեսրոպյան, մենք լսեցինք տղաներից մեկը ասաց, հեսա ձեր շեֆը ձեզ կզանգի, զանգելով հետո դադարեցրեցի։ Ոչ մեկը չի զանգը, որովհետև իրավիճակը լարված է, ստիպած էին դադարեցնել նորից վաղը շարունակելու։ Իսկ ինչու լարվեց։ Լարվեց, դե արդեն համապատասխան։ Լոպեներ անց խումբը նորից ներս է մտնում, պահանջում ցույց տալ Հանրապետություն և քաղաքացիական պայմանագիր կուսակցության անվավեր քվեաթերթիկները։ Այս ամենից հետո հանձնաժողովն անվավեր դարձրած մեկական քվեաթերթիկ վավեր է ճանաչում։ Պարզաբանում եմ, որ դա արվում է կրքերը չբորբոքելու և լարվածությունը թուլացնելու համար։ Ներսում գտնվող ԿՊ ներկայացուցիչները պնդում են, որ աշխատանքը դադարեցվի և շարունակվի միայն ԿՀ ներկայացուցչի մասնակցությամբ։ Եթե սա համարում ենք մենք անվավեր, համարում ենք վավեր, ուրեմն բոլոր բուլետիների մեջ նմանատիպ վերահաշվարկն արդեն կենտրոնական ընտրական հանձնաժողովի ներկայացուցչի հետ կշարունակվի վաղը։ Հիշեցնեմ, որ երեք շաբթի նույն համայնքում կայացած վերահաշվարկի արդյունքում ավելացել էին Բարգավաճ Հայաստան կուսակցության ձայները։ Ի դեպ, վերահաշվարկը ընթացել էր ԿՀ քարտուղար Արմեն Սմբատյանի ներկայությամբ։ Արթուր Հակոբյան, Մհեր Կիրակոսյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Շարունակենք թողարկումը։ Իրանի մաքսային ծառայության ղեկավարը աշխատանքային այցով Հայաստանում է, Մեհդի Միրաշրաֆիի գլխավորած պատվիրակությանը Մեղրի մաքսակետում դիմավորել է Պետեկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյանը։ Կողմերը շրջայց են կատարել անցակետի տարածքում, ծանոթացել պայմաններին, քննարկվել են երկու երկրի միջև մաքսային ընթացակարգերի պարզեցմանը, բեռնափոխադրման պայմանների բարելավման ուղված քայլերը, ինչպես նաև տեղեկատվության նախնական փոխանակման հնարավորությունները, մաքսանենգության դեմ պայքարի արդյունավետության բարձրացման մեխանիզմները։ Հայաստանը COVID-ով պայմանավորված շատ բարձր ռիսկային գոտուց տեղափոխվել է բարձր ռիսկայինության գոտի։ Դրանով պայմանավորված Նիդերլանդների առողջապահության նախարարությունը որոշում է ընդունել, ըստ որի Հայաստանից Նիդերլանդներ ճամփորդողները կազատվեն պարտադիր ինքնամեկուսացման պահանջից։ Պատվաստման վկայականը կամ ՊՇՌ բացասական թեստի արդյունքը բավարար կլինի երկիր մուտք գործելու համար։ Հայաստանում 8485 տեստավորումից հաստատվել է կորոնավիրուսի 410 նոր դեպք, առողջացել է 408, մահացել 10 մարդ, ընդհանուր մահերն են 7728։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 341468 դեպք, որոնցից 322814-ը առողջացած։ Բուժվում է 9462 պացիենտ, ընդհանուր կատարվել է 2,419,770 տեստավորում։ Մոտ 120 բացառիկ էքսպոնատ, որ պատմում են հայ կնոջ ճաշակի ու հայ վարպետների ձեռքի շնորհքի մասին։ Երևանի պատմության թանգարանում ցուցադրության են հանվել Արցախի հնամյա իրեր արևմտյան Հայաստանից մինչև Արցախ, Իրանից մինչև Չինաստան։ Բացառիկ իրերը հանրությանն են ներկայացվում առաջին անգամ։ Արցախի և Զարթանախշերի սիմֆոնիան Լիաննա Թորոսյանն է վայելել։
ապակուտակ դարերի պատմություն է։ Մանրարուկ, դրվագու, մարսնակիտում, Սևադ, Արսաթյա զարդերը սպասքը անհայտ ցակումով եկեղեցական վարակույրը հասցնում է 18-ից 20-րդ դար ու հիշեցնում իրենց խորհուրդը։ Զարդերը հայերի մասին են պատմում, գոտիներից ամեն մեկն իր առանձնահատկությունն ունի, մեկը չարաչքից էր պաշտպանում, մյուսը ուշ տալիս տղամարդկանց, մեկ ուրիշն էլ արձանագրում տոհմի անցած ճանապարհը, նույնիսկ շղթաներին, ճարմանդներին թրուցիկ հայացք նետելով հնարավոր է հասկանալ, ով է վարպետն ու տեխնիկական ինչ հնարքներ են կիրառել դրանք պատրաստելիս։ Ամեն գոտի մի ձեռագիր ունի, վասպուրականի, վանի կամ այլ դրոշմակնիկներով։ Վասպուրականի եկեղեցիներն են ներկայացված յուրաքանչյուր տախտակում, իսկ ճարմանդը շատ յուրահատուկ է։ Ճարմանդը եւ մանրարուք է, եւ գետազարդ է, եւ պատկերված է, ուրեմն գորտեանման է, որը որ կնոջը պաշտպանում եւ ինքը պատրաստելությամբ նաեւ խորհրդանիշ է։ Յուրաքանչյուր մարդ, ով շատ թե քիչ առնչվել է այս արծաթե առարկաների հետ, ճանաչում է, նա միանգամից տարբերակում է տարածաշրջանների գոտիները կամ զարդերը, Վանինը, Գորիսինը, Շուշինը, Ալեքսանդրապոլինը։ Այս իրերը հնում սերունդից սերունդ էին փոխանցվում։ 18-րդ դարում Պարսկահայքում կարված արծաթեզարդ վարակույն առաջին անգամ է ցուցադրվում։ Նույն ցուցափեղկում քշոց է, խնկաման, մասնատուփ, որ փոխանցվել են Թանգարանին Գրիգոր Լուսավորիչ եկեղեցուց ու ներկայացվում են Երևանի պատմության դեռևս չբացված էջերը։ Այդ եկեղեցին ժամանակին վերածվել էր Անաստված կինոթատրոնի, հետո ցավոք քանդելուց հետո եկեղեցիները քանդեցին 30-ական թվականներին եւ այս իրերը հայտնվեցին մեր Թանգարանում բարեբախտաբար։ Բոլորը ծայագրերով են հակառակի երեսում, մարդիկ իրենց նվերներն են մատուցել եկեղեցիներին։ Արծաթի ու Զարդանախշի սիմֆոնիայում ներկայացվող սպասքի շարքում արծաթե շերեպն է, որ Մելիք Աղամալյանի ժառանգի ձեռքով 1968 թվականին Երևան հասավ։ Ունի անվանագիր ռուսերեն Մ.Ա. Մելիք Աղամալյանն էր։ Նա հասկացել էր, թե ուր պետք է տանի առարկան Երևանի պատմության թանգարան, որովհետև իրենց տոհմը մեծ դեր ունի Երևանի կյանքում։ Տարիների ընթացքում աշխարհի տարբեր անկյուններից թանգարանին նվիրատվություններ են եղել։ Այս ցուցափեղկի տակ ճարտարապետ Ռոստոմ Ոսկանյանի անձնական հավաքածուն է։ Սա միայն փոքր հատվածն է, հավաքածու բավականին մեծ հավաքածու են նվիրել, դրանց մեջ մտնում են ոչ միայն արծաթյա զարդեր, այլև նաև ուրեմն բրոնզե եւ այլ հարարկաններ։ 118 ցուցանմուշ, որոնց աշխարհագրությունն արևմտյան Հայաստանից ու Արցախից ձգվում է մինչև Իրան, Հնդկաստան ու նույնիսկ Չինաստան։ Ցուցադրությունը կտևի մինչև փետրվարի 28-ը։ Լիաննա Թորոսյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Եվ վերջին լուրը եղանակի մասին, Հայաստանի տարածքում այսօր ու դեկտեմբերի 10-ից 12-ը սպասվում է առանձնատեղուների եղանակ, վաղը գիշերի եւ առավոտյան լեռնային եւ նախալեռնային շրջաններում ձյուն կգա։ Երևանում դեկտեմբերի 9-ի գիշերը եւ առավոտյան սպասվում են տեղումներ, թաց ձյան տեսքով։ Այսքանը լուրերի հաջորդ թողարկումը երեկոյան 9:00-ին կհանդիպենք։